մի բան, որ ժամանորին հասարակությանը հետաքրքրում է ամենաշատը։ Նախագիծ, որը մինչ օրս չի իրականացվել և ոչ մի ձևաչափով։ Ֆորտունա մարզայինի և Տրոյա կրեդոյի հերթական տոնական նախագիծը։ Նախագիծ, որը հեռուստաէկրանի առջև կպահի ողջ օրը։ Հետևելու համար պարզապես մնացեք մեր եթերում։ Նորույթ Հայաստանում, Պրոմեթեի, բարձրորակ և մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի, կահույք, որը կխոսի ձեր ճաշակի և ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեկ ստղամարդկանց հագուստի խանութ սիրահը շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա ggtaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր ggi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ Trying to make your heart feel like a glove. What it needs is love, love, love. Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես որ խոստացել էինք, բոլոր փակագծերը բացում ենք, որովհետև գումարի 1-ն է 2016 թվականի առաջին օրը, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ ևս մեկ անգամ, և Ձիաննա, մենք որտեղ ենք գտնվում հիմա։ Վերջապես ասեմ, մենք գտնվում ենք Ալավերդի քաղաքում, Նորոմարզի Նորընտիր քաղաքապետի մուտքի մոտ, հուսով եմ տանը մարդ կլինի և մեզ դիմավորեն։ Պաստորեն, մենք հյուրընկալվել ենք Կարեն Փարամյանի բնակարանում։ Այո, ու անսպասելի։ Պատրաստվում ենք հյուրընկալվել։ Պատրաստվում ենք։ Սանգի կոճակը, տեսնենք մեր առջև ով կբացի դուրը։ Այո։ Հետաքրքիր է, ինչպես է տրամադրությունը ձեր տներում։ Ինձ թվում է բարձր տոնական։ Բարձր տոնական։ Պատասխանը ձեր փոխարեն Դիաննա Մարտիրոսյանը։ Իսկ մենք մի անգամ էլ սեղմենք Զանգի կոճակը։ Եվ հուսանք, որ կբացեն։ Կբացեն։ Մոտենում են հարգելի հեռուստադիտողներ, կարծես թե եւ այո։ Բարևձեզ։ Անսպասելի հյուրեր ընդունում եք։ Իհարկե ընդունում եմ, շնորհավորություն եմ ամառի ընդունում։ Ընդ ձեզ, ներս համեցի։ Դուք երևի Արի Հանձյանի ապոքը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք արդեն մուտք ենք գործում բնակարան, մեզ դիմավորեց Ալավերդու քաղաքապետի փոքրիկ դուստը։ Դուք մեզ չեք սպասում, թե՞։ Բարևձեզ, շնորհավոր։ Մենք հարցում ենք։ Ձեզ միշտ սպասում ենք։ Իհարկե, սա շատ հաճելի առաջընթաց է ձեզ համար։ Մենք ձեզ շնորհավորում ենք։ Ձեզ բարի բարի լինի։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Մենք ձեզ շատ ամանդյանում բանդայում ենք։ Բարի ձեզ։ Ես ես ամենից։ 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 Շատ լավ, հեքիաթային բան է, ճանապարհ է։
Ուսումնասիրել եմ, որ
կբերեն տուն է սա մի քիչ հետո, մի քիչ կսիրենք, թող մի քիչ ու կամ սիկա։ Մեր պապիկին հողատում է։ Հա, բերեք ասեմ, հա։ Ինչ եք ուզում։ Չեմ ասի, ինչ եմ ուզում, հենց ուզում։ Որտեղ երբ եթե ասեմ, չի կատարվի։ Ամանորի հետ կապված ամենավանդի ժողություն որ կարող ենք Նումեր սուրտական նյության ժամանակ ձմեր պապին այցելում էր, այլս գործարանում էր աշխատում, ինչև իմա էր աշխատումա, գործարանի աշխատում էր տուն էր այցելում, ու ես ես շատ սպասում էի ձմեր պապիկին, որտեղ նվերներ էր կարում, Ոչ ձմեր պապա կա։ Ու երբ որ եկան նվերները տվեց, ինձ բնականաբար տարան պարզացնեն քնեն, որովհետև ուշ էի արդեն։ Ու այն պահին զարթնեցի, երբ որ տանը չչուց, ծառայեն համրել են սա վերա, ու ձմեր պապի միլուքը վարվել։ Խոց էր ծխի, արդեն մի քիչ քեֆը նայել, ու միլուքը վարվեց, այդ պահոլ էլ, ես երևի այն ժամանակ մի 5-6 տարեկան ունեի, բայց շատ լավ հիշում եմ։ Պարոն Բարոյան, հետաքրքիր է նաև համանուրին աշխատանքային զնգեր շատ եք ստանում, օրինակ Երևանից սկսած այդ ճանապարհները գալիս էին շատ մատ վիճակում, էր ձեզ հարցողան են ստացել են ասել, որ նման իրավիճակ է։ Ավելի շատ ես եմ անհանգստացնում մեր ծառայությունների, որպեսզի հասցնեն մաքրել այդ հարցական ճանապարհները, որտեղ այդ աշխատանքը տարվում, պարբերաբար իհարկե խոսում եմ ծառայությունից։ Ավելի շատ ես եմ ծախսում։ Շատ բարի, եվ ամենահետաքրքիր հարցերից մեկը նաև այն է, թե գիշերը քանիսին կարողացաք ավարտել, այսինքն քանիսին ավարտեց այդ տնական տրամադրությունը եւ առավոտյան քանիսին ավարտացաք։ Ճիշտ ասած մի քիչ լավ չէ, ինձ ես մի քիչ շուտ եմ, բայց մնացած ընտանիքի ապտամբերում վերելը, ինչև առավոտ ինձ եմ մնացել, ես երեքի պարկել եմ, քնել եմ։ Առավոտը մի քիչ ուշ եմ ապրանցել, բոլորը շուտ ապրանցան, ես մի քիչ ուշ եմ ապրանցել, թույլ եմ տրել ինձ մի քիչ երկար ապրանցել։ Դուք ասեցիք երկու անգամ ասեցիք, որ սպասում եք թորնիկը։ Ես հասկացա, որ թորնիկը սպասված հյուր է, իսկ էլի ում եք համինի շատ սպասում համար։ Սնովներիս, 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 Այսօր գիշերը Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնում եմ, որ մենք գտնվում ենք Հալաբերդու քաղաքապետ Կարեն Փարամոզյանի տանը, որտեղ մեզ ընդունել են և այսպես հարցնում ենք ավանդույթներից։ Բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր եթերը և հիշեցնում եմ, որ սա Ֆորտունա հեռուստաընկերության և Տրոյա Տրելովեն գործակալության անակնկալն էր խոստացված, մենք առաջիկան ունենում ենք նաև այլ բնակարաններում, այնպես որ մնացեք մեզ հետ և պարոն Փարաբուզյան, փոքրինչ ամփոփենք ծրույցը ընդհանուր և ինչ մաղթանք ունեք լրացիներին, շնորհավորանքի տեսքով խոսում ենք խոսքը։ Առաջին հերթին ուզում եմ առողջություն ցանկանալ այդ բոլոր լրացիներին, այս հալավերցիներին հյուրատու։ Ուզում եմ, որպեսզի իրանք հավատան, որ ամեն ինչ լավ է լցվել ամբերությամբ, որովհետև մենք միասին ենք կառուցել մեր նոր քաղաքը, մենք միասին ենք հնարավորություն տալու մեր սերունդներին մեր աշխատանքի շարունակը, մեր կառուցածը շարունակը։ Բարձր տրամադրությունը հույս հավատ սեր, այդ արդի ցանկանալի հնարավորություն։ Շնորհավորանալու ես ուրծնում և մենք ձեր տանը այսպես շատ երկար չենք մնալու, մեզ պիտի խնդրենք ուղեք շատ իզուր, շատ իզուր, համեցեք, Մենք տեսնել թորնիկը արդեն ժամանել են, տեսնել ենք նաև նրան, որից հետո արդեն հրաժեշտ կգանք այս ընտանիքին և մեկ այլ հարկի տակ։
Լայն չթորնի ունեմ։ Հրաշ, շնորհավոր։ Իսկ ավելի լույսի մոտ նկարահանենք, որ դիսի Երևանը փոքրին հրաշքա։ Ինչ ավել են ձմը պապիկի իր համար։ Իր համար շունիկներ աբերել, մեքենայ աբերել, լուսիններ աբերել, կամարիքներ աբերել, ինքան բան աբերել ձմը պապիկի իր համար։ Այն դուդմադե պապիկա, կան Նորույթ Հայաստանում Պրոմեթեի բարձրորակ եւ մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի կահույք, որը կխոսի ձեր ճաշակի եւ ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Մեկ տղամարդկանց հագուստի խանութ սիրահար շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեքս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա gigitaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր Gigi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ Trying to make your heart feel like a glove. What it needs is love.